Ռուբեն Ռուբինյան ու փոքրիկ խմբակի մնացած անդամներ, ականջների տող արեք։ Հայաստանի անկախությունը սակարկելի չի ու չի կարող լինել։ Դուք ժողովրդին ձեռ եք առնում։ Ինքնիշխանությունը հարվածի տակ դրածներով դուրս եք եկել, անկախության պահապաններ եք խաղում։ Չնայած խի եմ զարմանում, առավոտից իրիկու Սամվել Կարապետյանի շողքի հետ եք կռիվ տալի, փորձում եք գոյություն չունեցող բաները կապել Սամվել Կարապետյանի անվան հետ։ Հիմա ուշադիր ինձ լսեք։ Սամվել Կարապետյանի անցյալը այնքան ուժեղ ու մաքուր է, որ ձեր մոտ չի ստացվի։ Չեք կարողանա, այդ հաստատ լավ իմացեք։ Ձեր սուտն ու կեղծիքը էլ չի աշխատում։ Դուք էլ լավ գիտեք, որ Հայաստանի հաջորդ վարչապետը Սամվել Կարապետյանն է։ Գնացեք դուք ձեր պերաշկին կերեք, երկրի անվտանգությունը ձեր խելքի բանը չի։ Գլխներիս իրեք պատերազմ բերածներով խաղաղասերներ եք խաղում։ Սամվել Կարապետյանը կգա, մեզ կբերի երկարաժամկետ կայուն խաղաղություն ու անվտանգություն եւ ուժեղ տնտեսություն։ Հա ու մեկ էլ, որ ուզած չուզած մարզեր եք գնում, հայրենակիցներիս հետ նորմալ խոսացեք, դուք դրա իրավունքը չունեք մարդկանց վրա մուննաթ գալու։ Էդ էլ ականջների տող արեք։